ժողովրդունը ճանաչար։ Ինչպեսի դրամատուրգացիան։ Վախի զգացմունքով։ Ճասը։ Ուսանող է ձեր որդին, որտեղ է սովորում։ Երևանի Պետական Համալսարան Իրավագիտության ֆակուլտետ։ Կգնական օր շարունակի կրթությունը։ Պատինքը տղան հավաստությամբ է գնում, շատ ուրախ ոգևորությամբ է գնում։ Տղան շատ հայրենասեր է։ Դուք եք անհանգիստ։ Դուք եք։ Դե նորմալ է։ Ծնողի մոտ մայրական անհանգստությունը կա։ Ահա, ձեր տղան։ Իմ տղան է։ Դուք եք, հե՞։ Դուք ուսանող եք։ Կիսատ եք թողնելու սումը ու գնալու եք։ Հա։ Այն ինչպիսի տրամադրվածյամբ եք գնում։ Մարտական։ Բարձր տրամադրությամբ ենք գնում։ Ամեն մեկսը պետք է գիտակցենք, որ գնում ենք հայրենիքը պաշտպանելու, պետք է գիտակցենք այդ ամեն ինչը, պետք է սիրով այդ ամեն ինչը անենք, պետք է սիրենք մեր հայրենիքը, մեր հողը, ու ինձ համար մեծ պատիվ է կրել հայոց բանակի, հայոց բանակի զինվորի շորը։ Անհանգստություններ չկան։ Չէ, նորմալ է ամեն ինչ, բարձր տրամադրվածությամբ ամեն ինչ նորմալ է, ոչ մի բանից չեմ տարակուսում։ Այսքան հայ տղամարդը պիտի պարտադիր ծառայի։ Ամեն մի տղամարդու, հայ տղամարդու պարտավորությունն է իր պարտքը տալ հայրենիքին, որտեղ մեր հողը սուրբ է, ու պետք է գիտակցենք մեր արժեքների գինը, պետք է գիտակցենք, որ նաև այդ ամեն ինչ անում ենք մեր մայրերի համար, հայրերի, ընտանիքի, և բոլորին մաղթում եմ հաջողություն, թող խաղաղություն լինի մեր երկրի համար, ու թշնամի նորից ծնկի կգա հայի առաջ։ Ձեր անազգանը։ Աթոյան Ռաֆիկ։ Դուք համալսարանի իրավագիտության ֆակուլտետում եք։ Շատ շնորհակալություն, ձեզ բարի ծառայություն։